Թույլատրելու է տնտեսագիտական դասակարգման տողարտող բյուջեի կատարման վերահսկողությունը։ Այսինքն, երբ որ մենք անցնենք ծրագրային բյուջետավորման, արդեն թե որևէ կառավարման մարմին, թե ինչքան հեռախոսին, ինչքան գումար տրվեց, ինչքան կապի ծախսերին, ինչքան եւ այլն, այդ վերահսկողության մասը թույլանալու է։ Ֆինանսների փոխնախարարը տեսակետ հայտնեց, որ տողային բյուջետավորումից անցումը ծրագրային բյուջետավորումի կարող է թույլատրել վերահսկողությունը բյուջեի տարբեր ծախսերի նկատմամբ։ Ինքը ասաց, որ այն մոտեցումը, որ կա այսօր տնտեսագիտական դասակարգման, այդ տնտեսագիտական դասակարգման մոտեցումը կփոխարինվի այլ մոտեցմամբ, արդյունքամետ մոտեցմամբ, այսինքն եթե պատվիրատուն հասարակությունն է կամ ազգային ժողովը, ինքը պետք է վերահսկի արդյունքը եւ կատարական հիմնական ցուցանիշները, որոնց մասին մենք այսօր այս երկար ժամանակ խոսում ենք, ինքը պետք է հասկանա այն ցուցանիշները, որի համար ինքը տվել է այդ գումարը, այդուհանդերձ այդ ցուցանիշները հասել են թե չէ, եւ ոչ թե այն գումարը, որ տրվել է, դրա համար ասենք թե խոսացվել է 10 ժամ կամ 20 ժամ եւ հայտնի չէ արդյունքը արդյունք հասել է թե չէ։ Կա երկու մոտեցում. Կամ դուք վերահսկում եք արդյունքը, կամ այն, ինչի ճանապարհով դուք փորձում եք այդ արդյունքին հասնել։ Ի վերջո հիմնական դրական փոփոխությունը սրանով որ արվում է, կարող եք ձևակերպել։ Իհարկե։ Սա մի հնարավորություն է, որը թույլ է տալիս ավելի հստակ ընտրել այն նպատակները, որով դուք պետք է կարողանաք հասնել այդ ձեր գումարներով, այդ նպատակների մեջ ընտրել այդ նպատակին հասնելու ամենաարդյունավետ ճանապարհը, սա ծրագրավորման ժամանակ, եւ երկրորդը արդեն հաշվետվության ժամանակ հասկանալ, թե այն գումարները, որ տրվել էիք այդ նպատակներին հասնելու համար, արդյոք այդ նպատակներին դուք հասել եք թե ոչ, եւ եթե չեք հասել, ապա ինչու չեք հասել։ Օրինակ, կարող ենք ասել, որ եթե անցնենք մենք ծրագրային բյուջետավորման, այլևս ուրճացված գումարներ չեն ծախսվի տոմսերի գնման համար, օրինակ 200 000 դրամանոց կոնյակ չեն գնի, 2 միլիոն դրամանոց դուր չի դրվի կառավարությունում։ Տեսեք, եթե տրվում է ինչ-որ գումար, ապա պետք է հստակ տարվա սկզբին սահմանվի, թե ինչի համար է տրվում այդ գումարը։ Դե հիմա էլ է հստակ սահմանվում, այնպես չէ։ Տողային բյուջետավորումը այդ հնարավորությունը չի տալիս։ Ծրագրային բյուջետավորումը հենց ստեղծվել է այդ հնարավորությունը տալու համար, այսինքն յուրաքանչյուր ծրագիր ունի իր ցուցանիշները, կատարողական հիմնական ցուցանիշները, եւ երբ որ դուք այդ ծրագրով ծրագիրը հաստատում եք, այդ նպատակը ֆինանսավորվում է, ինքը ունի թե ինչ նպատակների համար եւ ինչ ցուցանիշներին հասնելու համար է այդ գումարը տրվում։ Եվ տարվա ավարտին, երբ կառավարությունը գալիս է իր հաշվետվությունը ներկայացնելու, ինքը ներկայացնում է արդյոք այն ցուցանիշները, որով ինքը ֆինանսավորվել էր, հասել է թե չէ։ Եթե ինքը ուներ նպատակ, այդ նպատակը կատարվել է եւ այն ցուցանիշները, որ ինքը հասել են, ուրեմն պրոբլեմ չկա։ Եթե ինքը ծախսել է ավելի, քան նախատեսված եղել, կա պրոբլեմ, եթե այն գումարը, որը նախատեսված եղել, ծախսել է ու չունի այն ցուցանիշները, եւս կա պրոբլեմ։ Կառավարության շռայլ ծախսերը, որոնց մասին մամուլում պարբերաբար գրվում է, այս անցումից հետո կկրճատվի։ Ծրագրային բյուջետավորումը մի հնարավորություն է, որը թույլ է տալիս բյուջեն ծրագրավելուց հստակ ըստ որոշակի չափորոշիչների քանակական, որակական, ժամկետային չափանիշների համար սահմանել, թե գումարը, որ տրվում է, ինչի համար է տրվում։ Եվ տարվա վերջին ուսումնասիրելով այդ նույն ցուցանիշները հասկանալ, այդ գումարով այդ ցուցանիշները հասել են թե ոչ։ Եթե ավելի շատ գումար է ծախսվել, ուրեմն պրոբլեմ կա։ Եթե ծախսել է այն գումարը, որ նախատեսված էր, բայց այդ ցուցանիշները չկան, պրոբլեմ կա։ Այսօրվա ծրագրավորման համակարգը այդ հնարավորությունը չի տալիս, եւ սա կնհայտ է։ Դա է պատճառը, որ այսօր, օրինակ, դուք որպես ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի նախագահ չեք հարցնում, թե ինչու այս շռայլ ծախսը արվեց, ինչու նման կերպ ծախսվեց բյուջեի գումարը։ Մենք հարցնում ենք, սակայն հնարավորությունները, որը տալիս է այս ծրագրային բյուջետավորումը, այսօրվա տողային բյուջետավորումը չի տալիս։ Տողային բյուջետավորումն է ձեզ սահմանափակում, որպեսզի դուք այդ շռայլությունները տեսնեք եւ գնահատեք։ Ամեն մի գործիք տալիս է իր հնարավորությունը, այն հնարավորությունը, որը տալիս է նոր գործիքը, հին գործիքը չի տալիս։